Բարի լույս սիրելիներ, Տեր Իսուս Քրիստոս Հովանեսի ավետարանի միջոցով հետևյալ պատկանն է տալիս մեզ. Այս բաները ասացի ձեզ, որպիսի գայթակղությունից հետ մնաք։ Իրեն ժողովարաններից դուրս պիտի հանեն ձեզ, մինչև իսկ ժամանակը կգա, երբ ով ձեզ սպանի, պիտի համարի, թե Աստծուն պաշտամունք է մատուցում։ Եվ այդ բանը պիտի անեն ձեզ, որովհետև չճանաչեցին ոչ օրը և ոչ էլ ինձ։ Ինչ եք կարծում, քրիստոնյան խաղաղ և հանգիստ կյանքով պիտի ապրի։ Իրապես այդպես չէ, սիրելիներ։ Յուրականչուր մեկս ամեն օր ենթարկվում ենք փորձության։ Եվ այն աստիճան են լինում երբեմն փորձությունները, որ քրիստոնյաներին հալածում են, և սա մեզ պատմում է պատմությունը քրիստոնյական կյանքի։ Հալածում էին, որովհետև չէին ճանաչում ոչ Քրիստոսին և ոչ էլ նրան ուղարկող հորը։ Այսպիսին է կյանքը, սիրելիներ, մերժում են Աստծուն և դրա հետևանքով չարանում են Աստծու հետևորդների նկատմամբ։ Ուրեմն մի վհատվեք, մի տխրեք, երբ ձեզ Քրիստոսի անվան համար հալածեն կամ փորձեն ինչ-որ խոսք ասել, այլ զորացեք դրանով, ուրախացեք նույնիսկ, որովհետև գիտեք, որ Քրիստոսի համար է, որ ձեզ հակառակվում են, և աղոթեք ձեզ անիծողների համար, օրհնեք նրանց, որպեսզի նրանք էլ մի օր դառնան դեպի Աստված և ընդունեն թե հորը և թե որդուն։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։